Հայտնվիր Las Vegas-ում, Monte Carlo-ում, Macau-ում կամ Atlantic City-ում այցելելով աջարավետ։ Շահիր նոր Porsche, Range, Audi, BMW, 300 iPhone եւ անսպարտ ֆրիսպիններ։ Իսկ բոնուսային փուլում ստացիր էլ ավելի մեծ նվերներ։ Միացիր եւ օրը մեկ անգամ պատիր հաջողության անիվն անվճար։ Աջարավեց.am, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, 24-ի եթերում քաղաքական զարգացումներից ենք խոսելու քաղաքական տեխնոլոգ Հարմեն Բադալյանի հետ։ Պարոն Բադալյան, բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ինչ է կատարվում այսօր Հայաստանի ներքաղաքական դաշտում եւ ովքեր են գլխավոր խաղացողները։ Խոսքս իհարկե ընդդիմադիր բևեռի մասին է։ Հա։ Ներքաղաքական դաշտում տեղանում որոշակի գործընթացներ կապված են հանգամանքի հետ, որ վերջերս շատ ավելի նկատելի դարձավ, որ իշխող քաղաքական ուժի ղեկավարի վարկանիշը բավականին անկում է ունեցել, հատկապես կորոնավիրուսի համաճարակի այս դեմ արդյունավետ պայքար չտանելու պատճառով, եւ դա լրացուցիչ խթան է հանդեսացել, որպեսզի անդիմադիր քաղաքական դաշտի անդիմադիր հատվածում քաղաքական որոշ ուժեր իրենց գործողությունները ակտիվացնեն, որի մասին մենք ավելի շուտ անուղակի տեղեկություններ ենք ստանում ըստ լրատվամիջոցի։ Իհարկե անձնական շփումների միջոցով ավելի շատ ինֆորմացիա ենք ստանում, բայց քանի որ խոսում ենք լրատվական դաշտում եղած ինֆորմացիայի մասին, նշենք, որ ըստ այդ տեղեկությունների որոշակի ակտիվ գործողություններ են նախապատրաստվում։ Ընդգծված փոխվեց լրատվական մեդիա դաշտի քննարկման ուղեծիրը, հա, Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի 100%-ով պետք է կառավարությունը փոխել ձևակերպումից հետո։ Ծառուկյանն իր հայտարարությամբ քաղաքական դաշտում ստատուս քվո ընդդիմադիր հատվածում փոխեց, պարոն Բադալյան։ Ոչ թե փոխեց, ուղղակի միջև այդ էլ են իհարկե խոսում եւ բազմաթիվ փորձագետներ, բայց նաեւ քաղաքական գործիչներ, որ պետք է որ այս կառավարությունը եւ հատկապես վարչապետը հեռանա, շատ են խոսացել, բայց նրանց խոսքի կշիռը այդքան ազդեցիկ չէր, ինչու որտեղ, ինչու, եթե համատենք ԲՀԿ-ի հետ, որտեղ այնուամենայնիվ ԲՀԿ-ն ինքը ընտրազանգված ունի, մեկ, եւ ապացուցեց, որ իր ընտրազանգվածը որոշ տեղերով ավելի շատ են, քան իշխող քաղաքական ուժինը, չմոռանանք 2019 թվականի Աբովյան քաղաքում տեղ ունեցած ընտրությունները, երբ որ ԲՀԿ-ի կողմից անուղղակի աջակցություն վայելող տեխնացուն հաղթեց վարչապետի կողմից ուղղակի աջակցություն վայելող տեխնացուին։ Բացի դրանից ԲՀԿ-ն ինքը Հայաստանի քաղաքական դաշտում միշտ էլ որոշակի դերակատար ունեցել է եւ նրա ղեկավարը որոշակի ընտրազանգված ունեցել է, որ ժամանակ ընտրազանգվածը փոքրացել է, եղել է ժամանակ, որ բավականին մեծացել է, իհարկե շատ չի մեծացել, այնուամենայնիվ նա ունի որոշակի ազդեցություն, նա ունի ազգային ժողովներ պատգամավորներ եւ այդ պատգամավորներով կարող է ուրեմն ակտիվ գործողություն իրականացնել, եթե դրան գումարում ենք ընտրազանգված, եթե դրան գումարում ենք աջակց, նաեւ մեդիա ռեսուրսը, որ ունի ԲՀԿ-ն որպես, ну, ոչ թե որպես կուսակցություն, այլ մեդիա ռեսուրս, որը աջակցում է, պաշտպանում է ԲՀԿ-ին, ներկայացնում է հրաստասակետները, եւ եթե հանրագումարի ենք բերում այս ռեսուրսները, նաեւ բուն Ծառուկյան կերպարը, կարող ենք ասել, որ դեր պատճառը, որ խիստ իշխանությունների կողմից հատկապես դժգոհություն ընդունվեց հենց ԲՀԿ-ի կողմից այդ պաստացի կառավարության հրաժարականի պահանջը, որտեղ եթե 100%-ով փոխվում, նշանակում է կառավարության հրաժարական է տալիս, որտեղ այս պահի դրությամբ իշխող քաղաքական ուժը, ինչպես տեսնում ենք, հատկապես նրա ղեկավարը, որտեղ ասել է իշխող քաղաքական ուժ, հասկանում եք, մեկ մարդու այնտեղ ուրիշ ոչինչ չկա, ասենք դատարկությունը պաստացի, եւ ահա երկու հիմնական մրցակիցներ է տեսնում ինքը քաղաքական դաշտում, մեկը ԱԱՑ նախկին տնօրենն է որպես անհատ, երկրորդը ԲՀԿ-ն է որպես քաղաքական ուժ, այդ երկուսի դեմ ուղղված իր հիմնական գործողությունները, մնացածները ասենք այդքան էական դերակատարություն չլեն, լինի դա ՀԴ կուսակցությունը եւ նրա կողմից հանդես եկող մի քանի դաշնակցականների էական ազդեցություն ունեն, որտեղ ՀԴ-ն ճիշտ ասած բավականաչափ վարկանիշ է ինքը գցել է, եւ այս երկու տարվա ընթացքում նրա տեսնենք, թե չի հաջողվում վարկանիշ բարձրացնել, այսինքն ռեբրենդինգ ենթարկվել, իսկ հանրապետական կուսակցությունը մի քանի հետ հիմնական նախկին երիտ հանրապետականները, որոնք ասենք լրատվական դաշտում ակտիվ հանդես են գալիս սոցիալական դաշտում, բայց ամբողջությամբ վերցած այդ կուսակցությունը նույնպես ռեբրենդինգի չենթարկվեց, ղեկավարում է մի մարդու կողմից, ում 2018 թվականին հասարակության մի զգալի մաս մերժեց եւ այդ գործիչին։ Այդ իսկ պատճառով կարող ենք ասել, որ այո, անդիմադիր քաղաքական դաշտի անդիմադիր դեր հատվածում երկու սուբյեկտ կա, որոնցից զգուշանում է իշխանությունը,
Արցախին տոնորեն դա որպես անհատ եւ ԲՀԿ-ն որպես կուսակցություն, ԲՀԿ-ն նշեցինք ինչու համար, հա, ռեսուրս, կուսակցության ղեկավարի, ասենք, վարկանի, շազդեր, ընտրազանգված, որոնն ան պաշտպանում է, իսկ ինչու Արցախին տոնորին որպես անհատ է ներկայացնում, չնայած նա հայերենի կուսակցության ղեկավարն է, իրականում այդ կուսակցություն դեռևս չկա, նոր նա կենտրոնական նշաններ է տալիս։ Դրան կներեք Վանեցյանի հնարավոր, հա, այսպես արդյունքներն են հասնիշեք, այս երկու սուբյեկտներն են։ Շատ լավ։ Իշխանությունը իդեմս Փաշինյանի պատասխանեց, չգիտեմ, հակադարձեց, քաղաքական առումով համարժեք էր, պարոն Բադալյան։ Կոնկրետ Ծառուկյանի, Ծառուկյանի։ Չէ, համարժեք, գիտեք ինչ, համարժեք է նայած ինչի հետ։ Մի քանի ձևակերպում ասեմ, թե տեղյակ եք, գուցե մարդկանց համար նշենք, հա, քաղաքական աղբանոց որոշ ուժեր կան, որոնք կգնան շուտով, հավաքվում են, մեկտեղվում են միտեղ, բացի եւ այլն, հա, այսպիսի ռետորիկա։ Տեսեք, համատեղեն, երբ որ դուք ասացիք, հա, համարժեք է արդյոք պատասխանը, երբ որ ասում եք համարժեք, այսինքն դուք պետք է ցույց տաք կոորդինատային համակարգը, որտեղ ես կարողանամ գնահատել համարժեք է, թե համարժեք չի, ինչ է սա նշանակում։ Այո, դա համարժեք է, եթե դա վերաբերում է իր ընտրազանգվածին, ոչ, դա համարժեք չէ, եթե վերաբերում է քաղաքական դիսկուրսին։ Հիմա այս երկու կոնտեքստերից որին մասին խոսենք։ Մի դեպքում համարժեք չէ, մի դեպքում համարժեք է։ Ինչու համարժեք չէ այս դեպքում, որտեղ երբ որ անդիմադիր ուժը, հատկապես վարչապետը ժամանակին ինքը անդիմադիր է եղել եւ նշա դեպքերում իրեն նույն ձեւի իրեն է վերաբերվել, նախկին հանրապետականները շատ դեպքեր լույս իրեն այդպես է վերաբերվել եւ ընդհանրապես ժողովրդավարական երկրներ, երբ որ անդիմադիր ուժերը քննադատում են, նման դեպքերի բանություն չեն կիրառում, որտեղ դա մերժելի կլներ ժողովրդավարական երկրներում, եթե այդպես խոսնա պատմաղբանոցն է դպել։ Այսինքն խոսում եմ, բայց դա հիմնականում քաղաքական ուժերի, այսինքն մարգինալ հատվածներն են խոսում, որոնք լուրջ չեն ընկալվում, էլ ասենք ժողովրդավարական երկրներում։ Չեմ ասում այնտեղ ինչու բոլորը ջենտլմեններ, արիստոկրատեր են եւ իրար հետ միայն այսպես խիստ, չգիտեմ, բարձր մակարդակով են խոսում, ոչ, ուղղակի այնտեղ խուսափում են նման տերմինաբանություն հրապարակային օգտագործումը, որտեղ դա ընտրազանգվածի կողմից լավ չի ընկալվի եւ կմերժվի եւ դա եւ դրա պատճառով իրենք հետագա քաղաքական ուրեմն ապակա չունենա։ Մեր քաղաքական անցյալը այնպիսի բառամթերքները տեսել բառամթերքն խորհրդարանը այնպիսի բառեր է իր պատերի ներքո։ Այո, ես համաձայն եմ, դրա համար քաղաքական դաշտում եթե նայեք, համարժեք չէ, որտեղ անդիմությունը քեզ քննադատում է, դու պետք է փաստարկի դեմ փաստարկ բերես, եւ եթե փաստարկի դեմած դու բերում ես ընդամենը էմոցիոնալ ինչ որ էժանագին, ինչ որ նման արտահայտություններ, դա համարժեք չէ։ Իսկ ինչու է համարժեք այս կտրվածքով եթե ընտրազանգվածի, որովհետեւ իր ընտրազանգվածը այն մասը, որին որ դուր է գալ շիշկով քաղաքական ուժ եւ նրա ղեկավարի տերմինաբանությունը, նույն լրատվական դաշտում դրան անվանում են Պողոսներ, դա մենտալիտետին բնորոշ է, մենտալիտետը ունեցող ընտրազանգվածը սիրում է նման բառեր լսել։ Ես չեմ ցանկանում ասել, որ նրանք հա ցածրակարգ, ինչ որ ցածր սեղ, քաղաքական ցածր ինտելեկտ ունեցող, նաև շատ դեպքերում էթիկական, այսպես, չափորոշիչներով ցածր մարդկանց խումբ է, չէ, այդպես բան չեմ ուզում ասել։ Ուղղակի նշենք, որ նրանք նրանց մենտալիտետին շատ հարիր է, երբ որ նման արտահայտություններ են արում առանց ապացուցելու, թալանել են նախկինում բոլորին, այսպես կծեփենք պատին, կսվաղենք ասֆալտին, սրանք բացիլներ են, այդ մենտալիտետը ընկալելի է ընտրազանգվածի խմբի համար, իրենց դուր է գալիս դա, եւ վարչապետը ամբողջովին ունիսոնի մեջ է գտնվում այդ ընտրազանգվածի մենտալիտետի հետ, դա համար այս կտրվածքով համարժեք, բայց ընտրազանգված այդ հյուրը։ Բայց կներեք, եթե նախընտրականին կամ Քարոս Շուշանը ընդհատում որևէ կերպ այդ քաղաքական ռետորաբանությունը այս տեսակ ընկալելի էր, հիմա ինչու այսպես կտրուկ, այսպես թույլ տվեք ասել ծայրահեղ արձագանք գտավ իշխանության եւ մասնավորապես Փաշինյանի մոտ այս հայտարարությունը։ Որտեվ հասկացա, որ այդ հայտարարությունը հենց այնպես չի լինում, այդ հայտարարությունը կարող են գործողություններ հետևել այդ հայտարարությանը, եւ այդ գործողությունները կարող են ավելի մեծ ընտրազանգվածի աջակցությունը ստանալ։ Ի տարբերություն իր ընտրազանգվածի այդ մենտալիտետը, որին այդ իր արտահայտությունը ունիսոնի մեջ են մտնում, գնալով փոքրանում է այդ ընտրազանգվածի թիվը, կա, բայց փոքրանում է։ Իսկ այս մյուս գործողությունը, այս մյուս արտահայտությունը կարող ավելի մեծ
մեծ ընդրազանգված էին, ուրեմն աջակցություն ստանա եւ որի արդյունքում ինքը զրկվի իշխանությունից վարչապետից, վարչապետի պաշտոնից զրկվի, իսկ վարչապետի համար տեսնում ենք այդ իր պաշտոնը դարձել արդեն բավականին մեծ արժեք եւ նա չի ցանկանում զրկվել այդ հաճույքից, այս պահի դրությամբ արդեն իր համար այդ ստեղծված է գերազանց պայմաններից, որտեղ շատ լավ գիտի, որ զրկվեց էլ չի վերադառնա։ Դուք կարծում եք դա հաճույք է այսօր լինել վարչապետի օթորին։ Ինքը հաճույք է ստանում դրանից, վայլ ինքը վայելում է դա, ուղղակի վայելում է այդ պաշտոնը, որովհետև որևէ բնակարան, այլևս զարգացում չկա, չկա որևէ հայեցակարգ, որ ներկայացվի, ասենք երկրի զարգացման համար, չկան հարաբերություններ, ասենք տարբեր խոշոր երկրներ հետ, հա, այսօր Եվրոմիության խորհրդանը, գիտեք, Եվրոխորհրդանը այսօր բավականին կտրոկ, ու երեք արի ճիշտ ասած, կարծեմ երեք, հա, բավականին ուրեմն բացասական բանաձև է ընդունել Հայաստան եւ Ղարաբաղ այս կարուսող ճանապարհի մասին, Չինաստանի հետ, հանկարծ աշխարհի որևէ երկրի հետ նորմալ հարաբերություններ չկա, այսինքն չկա որևէ զարգացում, չկա որևէ հայեցակարգը, որ տեսնենք ի վերջո հայկական պետությունը դեպի ուր է գնում, ինչ տեսլական, այսպես ասած, ընդհանրապես գոյություն չունի եւ ընդամենը օրեր են, այսպես ասած, գլորվում եւ փոխարենը այդ ընթացքում վարչապետը ընդամենը զբաղեցնում այդ պաշտոնը, այսինքն հիմա ինքը զբաղված է զուտ վայելելով այդ պաշտոնը, իսկ որից նա կարող է զրկվել, եթե այստեղ անդիմադիր հատվածում ակտի եւ գրագետ գործողություններ իրականացնել, այդ դրա համար է նա բավականաչափ ուրեմն զգացմունքային վերապատասխան տալիս ԲՀԿ-ի այդ գործողության այդ արտահայտությանը։ Իշխանությունը կորցնելու վտանգը իսկապես իրատեսական է, կարծում եք։ Ես չեմ ասում իրատեսական է կամ իրատեսական չէ, կոնկրետ այս թիմը, իշխանական թիմը հնարավոր է համարը, որ կարող է այդպիսի զարգացում լինի։ Հիմա կլինի թե չէ, չեն կարող ասել, ոչով չի կարող ասել, կարող է չլինի։ Անդիմ որ դեպքում կարող է չլինել եւ որ դեպքում կարող է լինել, նախ փորձենք սա հասկանալ, որ գրագետ աշխատանքի դեպքում կլինի, անգրագետ աշխատանքի դեպքում չի լինի։ Անդիմադիր սուբյեկտների գրագետ աշխատանքի դեպքում որոշ չեմ բացատրում, դա կլինի ոչ գրագետի դեպքում, գրագետի դեպքում չի լինի, որտեղ գիտեք, իշ նախորդ 30 տարվա ընթացքում ի վերջո անդիմադիր ուժերը գիտեք, հա, անթադ միավորվում են, անթադ կոնսուլտացիաներն անում, սա առաջին դեպքը չէ, էլի վերջին 92 թվականից ես այդ հետը գործընթացներին հետևում, թե ինչպես են անդիմադիր ուժերը անթադ կոնսուլտացիա անում եւ մի քանի անգամ տեսել եմ դրանց միավորումը, հա, 96 թիվ կլինի, հետագայում այլ թվականներ կլինեն եւ 2008 եւ այլն, բայց միշտ չէ, որ դա հաջողության է բերել։ Հիմա անդիմադիր ինչ համախմբում եք տեսնում, հա, դուք նշեցիք Վանեցյանին, Բարգավաճ Հայաստան կուսակցություն, ես ավելացնեմ Լուսավոր Հայաստան, թե գուցե այլ ուժ կա, այս անդիմադիր հնարավոր համախմբումը, ի դեպ մամուլը գրեց նաև նախկին մի քանի վարչապետերի հանդիպման մասին, սրանցից ովքեր են կենսունակ այսօր լինելու Փաշինյանի հակակշիռ եւ իրապես քաղաքական վտանգ ներկայացնելու։ Երկուս, Բարգավաճ Հայաստան որպես քաղաքական միավոր եւ Արցախին տնորես որպես անհատ, ուրիշ ուժ չկա։ Թվում է թե շատ կա, արդարադարձան։ Լուսավորը ինչու է կողմադրել մի տեսակամբեսում։ Լուսավոր հետ կապված այսպեսի խնդիր կա, այս ականդադարն է, թվում է թե շատ կա, արտադրության նախարարությունում 80 թե 100 հա կուսակցություն ներառված է, բայց իրականում երբ որ նայում եք ասում եք ովքեր կա, երբ որ նայում եք տեսնենք, որ դրանք մարդ կուսակցություններ են կամ ակումբային կուսակցություններ են, այսինքն մի քանի հոգի են ընդամենը մեկի փոխարեն եւ նրանց գործունեությունը դուք հիմնական տեստում եք, երբ որ հրավիրում եք տվել կուսակցության ղեկավարին, այսինքն նրանք երևում են միայն լրատվական տաղավարներում կամ ասենք այքեն հարցազրույց տալուց, իրականում այդպիսի կուսակցություններ չկա։ Ինչ վերաբերում է Լուսավոր Հայաստանին, Լուսավոր Հայաստանը երբ որ 2018 թվականին ինքը մասնակցել ընտրությունները եւ ստացավ մոտ 80 քանի հազար ձեր, ինքը ընկալվում էր այն ժամանակ, որտեղ ասենք հետազոտությունները ցույց են տվել, ինքը ընկալվում էր որպեսի Հայաստանում չափավոր արևմտամետ ընտրազանգվածի շահերը ներկայացնող քաղաքական ուժ, որը կամուրջ կհանդիսանա այս ընտրազանգվածը եւ Եվրոմիության, ոչ ամերիկյան, այլ Եվրոմիության արժեքային համակարգի միջով կամուրջի դերը կատարի։ Ազատական արժեքները։ Ազատական, ու ազատականն էլ կարելի է ազատականը ասել, ուղղակի Եվրոպայում միություն կամ նաեւ պարողական արժեքներ, այնպես չի, այսինքն ինքը ամբողջ Եվրոմիության, ոչ միայն ազատական, նա այս
սոցիալիստական կլինի, նաև ասեք պապանողական, քրիստոդեմոկրատական ոչ, դա եվրոմիության արժեքային համակարգ եւ Հայաստանի առաջապավոր եւ մի քիչ ավելի արմատական եվրոպամետ ընդրազանգված, ասենք ոչ թե արմատամետ, այլ եվրոպամետ ընդրազանգվածի միջև կամուրջի դեր կարող է կատարել, այդ դրաման բավականին շատ ձայն ստացավ եւ հետո բացած որ դա այդ ընդրազանգվածը սխալվել է, ինքը այդ գործառույթը չիրականացրեց, դա ընդհանրը վերացվեց, ասենք կոնկրետ կուսակցության ղեկավարի շուրջ հավաքված մարդկանց խումբ, որը քննադատում է վարչապետին, որոշ դեպքերում ասենք օրենքի նախագծեր է բերում, որոշ դեպքերում չի բերում, բայց մարդկանց խումբը, որ քննադատում է գործող վարչապետին եւ Երևանի ավականում մեկ ասենք անդամ ունի, որը արդյունավետ քննադատում է քաղաքապետին, բայց ուրիշ այդ կուսակցությունը ինչ է ուզում ի վերջո որն է տեսել, այդպես էլ չկա, դրա համար ինքը ինչքան իշխող քաղաքական ուժը եւ նրա ղեկավարն են իրենց վարկանիշը գցել, հավատացեք որ նույն եթե ոչ ավելի շատ վարկանիշը գցել, նաեւ այդ ուժը եւ այն արտահայտությունը, թե ապագա իշխանությունը իրենք են, դա մեղմ ասած իրականությանը չի համապատասխան եւ իրականության նկատմամբ ոչ ադեկվատ մոտեցում են դրսեւորում այդ արտահայտությունը, որ ապագա իշխանությունը իրենք են, իրենք հաստատ ապագա իշխանություն չեն, միգուցե ապագա իշխանության մեջ ունենան որոշակի դերակատարություն, դա չեմ ժխտում, նախարար, միգուցե 1-2, բայց հաստատ իրենք չեն այն քաղաքական ուժը, որը որ իշխանությունը ձևավորելու եւ խիստ կասկածել է արտահայտ խորհրդանական դրությունների արդյունքում, իրենք կհայտնվեն խորհրդարանում, թե չեն հայտնվի, անգամ այդ հաստատ խիստ կասկածել է արտախորհրդարանական այլ ուժերի արտախորհրդանականները, ինչ կասեք, արտախորհրդանական այլ ուժերը եթե դիտարկում եք, իհարկե որոշ ուժեր կան հնից են, որոշ ուժեր կան, որ հանդիպեցին, հա, դա ասեմ, դե վարչապետը ինքը ուժ չի, քանհատներ են, ի վերջո անհատներ են, էլի դա մի քիչ ուրիշ ձեր, դա առանձին կդադարենք, ինչ վերաբերում է ուժերին, ասենք ուժերը, որոնք 2018 թվականի հետկապես աշտան է, որը խորհրդանական դրություն պետք է լինի, մի քանի կուսակցություններ գրանցվեցին արտադրության նախարարությունում, քաղաքացու որոշում կլի, թե այլ հետո ստեղծեցին ուրիշ, այն մեկ Հայաստան, թե ինչ-որ նման ուժեր եւ այլն, բայց հիմնականում կրկնում են այն նույն, ուրեմն երևույթը, ինչ որ 30 տարվա ընթացքում, երբ որ 120 կուսակցություն է գրանցվել, բայց այդ կուսակցությունները մեծամասամբ հիմնականում մարդ կուսակցություններ են կամ ընդհանրապես նշեցի մի քանի հոգանց կուսակցություններ են, լավագույն օրինակը մարքսիստական կուսակցություններ, որի ղեկավարը շատ կոլորիտային անձնավորություններ տարբեր տաղավարներով ելույթ են ունենում եւ բավականին լավ խոսում են, բայց երբ որ նա մահացավ գնաց, այդ այլևս ոչ մեկ որպես մարքսիստական կուսակցություն անունից հանդես չի գալի, ի դեպ օրենքով կուսակցության մեջ առնվազն 1000 հոգի նոր օրենքով պետք է լինի, դա նշանակում է, որ եթե մեկը չկա, առնվազն գոնե խորհուրդ 50 հոգի պետք է լինի, դրանից առնվազն 10-ին պետք է ճանաչեք, բայց դուք տեսնում եք շատ կուսակցություններ թվարկեմ, դու բացի ղեկավարը ուրիշ մարդու չի ճանաչի, հիմա անդիմադիր հատվածում եթե դիտարկում եք, ու կա կներեք ազգային օրակարգ կա, մեկ կուսակցություն կա, ադեկվատ կան, գուցե չանցու, դա ինչ հավաքեն, չի խնդիր, այդ կուսակցությունը հերեմասնա չի, վիրտուալ տիրույթում գուցե ինչ որ լավ ռեզոնանս, բայց չէ, կներեք, վիրտուալ տիրույթում կարող է նաև կուսակցություն չլինի, ասենք ինչոր անհատ լինի, հասարակական, չէ, հարցը դա չէ, այսինքն դիտումները, հետևորդները, դրանք կարողա չէ ռեալիզացվեն քվյա խցիկում, ուսակցությունը նա է, որին տեսնում է ընտրազանգվածը տաղավարից դուրս, եթե դուրս գա դուրս, հաստեք այս կուսակցությունը ինչով է հայտնի ձեզ, բացի ինչ որ նրանք խոսում են, խոսալ դնեք մի կողմ, ինչ գործողություններով է հայտնի, տեսեք քանի մարդ կարող ասել այ ադվեկա ադեկվատ կուսակցությանը ծանոթ եմ, իդեպ գրանցվածա չի կարծեմ, ծանոթ եմ այս ուրեմն միջոցառումը, ոչ թե ինչ որ ասենք հա նախագահի նստավարին մոտ ինչ որ նավթի ասենք հա ինչ որ միջոցառում իրականացնել, այ կուսակցական գործունեություն, կուսակցական չէ, ես ուղղակի հիշատակեցի փոքր հիշատե ակտիվներին, հա այսպես նրանք ակտիվ են գրատվական դաշտում, գրատվական դաշտից դուրս ինչով է հայտի ձերացած ազգային օրակարգը, դուրս եկեք Երևանից, ձեր տաղավարից 100 մետրակում հարցեք, ազգային օրակարգի կուսակցության ղեկավարի անունը կարող եք ասել, կամ 5 հոգի այդ կուսակցությունից որոնք ակտիվ են, դե որտենց լինի, ուրեմն դաշնակցությունն է հայտնի, հա դաշնակցությունը հայտնի է, հայտնի, բայց դա ազդեցիկ չէ, ահա հիմա չխորանանք այս սոցիոլոգիայի մեջ, այս ինչ վերաբերում է ընդդիմությանը, շատ արագ իդեպ անցավ ժամանակը, մի քանի րոպե նվիրենք իշխանության քայլերին, ինչ է անում իշխանությունը իդեմս գործադրի ղեկավարի, միանգամից ուժային 3 կառույցում փոփոխություն, պարոն Բադալյան, համավարակի դեմ պայքարի հետ կապել ներքաղաքական զարգացումների հետ, 29 տարեկան ԱԱՑ տնօրեն ունենք, սա լավ է թե վատ, այ համեցեք, դա մի քիչ տարբեր կողմերից պետք է նայենք, որտեղ իդեպ նաև գլխավոր շտաբի պետան փոխվեց, ճիշտ է, խոսում են, որ նաև վարչապետի, այսպես ասած, համաերկրացին է փոքրիկ Արենիկից, բայց այնուամենայնիվ
խոսում եմ, որ նաև գրագետ զինվորական, պրոֆեսիոնալ զինվորական է, եւ այստեղ այնպես չէ, միանշանակ չէ, որ այդ դրեց իր ժողովրդական զորացած զեմլյակին, որպես իրան պաշտպանի, որտեղ նաև այլ ըստ զինվորականները նաև ունի բավականին զինվորական պրոֆեսիոնալ արժանիքներ։ Դրա համար միանշանակ չեն կարող ասել, էլի, որ սա հատուկ իրա զինդակեման է դրվել։ Ինչ վերաբերում է ոստիկանապետին, շատ են խոսում, իհարկե, որ նա գիտեք ինչ, եւ վարչապետի, ասենք, դասարանցին է եղել։ Դե հիմա ասենք մակարակը չեն գա, որ դասարանցին է։ Այդ էլ կա, էլ, ասենք այնպես չէ, փողոցից բերվել է եւ առաջա անցել է ոստիկանության բնագավառում, գործունեություն իրականացել։ Կարող եք եւ այդ կտրվածքով ունենք։ Հիմա իրոք նա մեղավոր չէ, որ դասարանցին է։ Իհարկե։ Մեղավոր չէ, եւ փողոցից չէ, ասենք միջի վարչապետը վարչապետ դառնալը ինքը ոստիկանությունում գործողությունները իրականացել եւ ասենք աշխատանքային ասենք կարիերով առաջ է գնացել։ Այ ինչ վերաբերում է ԱԱՑ-ին, կարող ենք ասել, որ ԱԱՑ-ը ղեկավարտան օրը նշանակվեց միայն նրա համար, որովհետև դա վարչապետին է, վարչապետի համար այն կադրը, որը որ պետք է ԱԱՑ-ն ամբողջովին փորձի դարձնել վարչապետի ենթակա կառույց, որովհետև գիտեք ինչ, երբ 2018 թվականի ապրիլ մասից հետո քաղաքական իրադարձությունից 2 տարի վերադարձությունը ցույց տվեց, որ Հայաստանում կառուցվում է ազնիշխան համակարգ։ Ազնիշխան համակարգը, որի լավագույն օրինակը Բելարուսիան է, Լուկաշենկոյի ղեկավարությունն է, որը 26 տարի արդեն իշխում է։ Ահա ազնիշխան համակարգ ունի կանոնները։ Կանոններից մեկը այն է, որ ուժային կառույցների ղեկավարները նշանակում են գլխավոր անձնիշխանին հավատարիմ մարդիկ։ Դրա համար ես նշում եմ, ոստիկանապետը, այո, ինքը աշխատանքային գործունեություն իրականացել աճել է, բայց չմոռանանք, որ ինքը նաև դասարանցին է եւ այդ կտրվածքով հավատարիմ է վարչապետին։ Ուրիշ բան ինքը կարողանա ոստիկանությունը դարձնել հավատարիմ վարչապետին, թե չի կարող, դա ուրիշ հարց է, բայց ինքը հավատարիմ է վարչապետին, բայց միաժամանակ նաև կարիերա իրականացել է, ինքան այստեղ երկակի մոտեցում պետք է դրսևորել, ապագան ցույց տա այս մոտեցումներից, որը գերակշռի։ Ինչ վերաբերում է ԱԱՑ-ին, արդեն նշեց այս նույն, ուրեմն համակարգի կանոնին համապատասխան նման կառույցի ղեկավար կարող է լինել միայն վարչապետին, այն մարդը, ով պարտական է վարչապետին այդ պաշտոնում հայտնվելու համար։ Նախորդ ԱԱՑ ղեկավարները պարտական չեն այդ պաշտոնին վարչապետին այդ պաշտոնում հայտնվելու համար, որտեղ վարչապետի կողմից է նշանակվել, բայց միջի վարչապետի կողմից նշանակվել է իրենք աճ են ունեցել այդ համակարգում, այսինքն այնպես չէ, որ իրենք պարտական են վարչապետին։ Իսկ այդ տվյալ գործի չէ, այո, պարտական է, բայց շատ կան այդ տեսակետ, արդեն նշեցի, խնդիրը նա չէ, որ նա պարտական է, բայց արդյոք նա կարողանա այդ կառույցն էլ դարձնել վարչապետին ենթակա կառույց։ Խիստ կասկածել է, թե չասենք, որ ոչ չի կարողանա։ Փաշինյանն այնտեղ հայտարարություն արեց նաև ՀԱԾ-ականների դիրքավորման վերաբերյալ հեղափոխությանը, դիրքավորման։ Սա քաղաքական իհարկե համատեքստ ուներ, բայց ինչ ասել է սա եւ ուր կտանի ի վերջո։ Սա ասել է, որ մի ավանդական լավ լուրջ կառույց կա, հա, որը երկար պետական հիմնասյունն է պետության տարիներ եղել, հիմա ըստեղ ինչա կատարվում։ Դա կոնկրետ այնաներ, ինչ որ նախորդ հարցի մեջ արդեն քննարկեցինք։ Պահանջը դրված, որպեսզի ոչ միայն ղեկավար, այլև ամբողջ նրա ղեկավար կազմը իր հավատարմությունը հայտնի հեղափոխության, այսինքն անձամբ վարչապետի, որտեղ ասում ենք վարչապետ, հասկանում ենք հեղափոխություն, հասկանում ենք հեղափոխություն, հասկանում ենք վարչապետ, այն հին, եթե հիշում եք, օրտանությունում այդպես արտացում կար ղեկավարի հեղափոխության հետ կապված, այս հիմա խնդիրը դրան է կապված, որ պետք է հավատարիմ լինի հեղափոխությունը, այսինքն հավատարիմ լինի իրեն։ Եվ եթե վարչապետի իշխանությունը երկար տևեց, այո, այդ գործընթացը անգամ ԱԱՑ-ի մեջ տեղի կունենա, որտեղ ամեն դեպքում ԱԱՑ-ի մեջ կգտնվեն մարդիկ, որոնք կցանկանան հավատարիմ լինել վարչապետին, եւ այդ դեպքում ԱԱՑ-ի ղեկավարը կկարողանա կառույցը ամբողջովին կամ դրա 90%-ով դարձնել հավատարին վարչապետին։ Սա արդեն ժամանակի ընթացքում է։ Ինչքան վարչապետը շատ բան, ասենք 10-20, 30 տարի, այնքան ինքը կարողանա այդ կառուցան ողջովին իրանով անել։ Փաշինյանը երեկ ասեց, որ հնարավոր է արտակարգ դրության, ուրեմն վերադառնանք արտակարգ դրության, հա, սահմանափակումների վերադառնանք։ Քաղաքական առումով ինչ զարգացումներ են հնարավոր, ինչ եք տեսնում, պարոն Վադալյան, եւ արդյոք սա կարող է լինել մի տեսակ լրություն փոթորիկից առաջ։ Վարչապետը ասաց արտակարգ դրությունը երկարացնենք։ Երկարացնենք։ Հա, երկարացնենք։ Ինչ։ Գիտեք, երբ որ հիմա նայում ենք, ասենք շուրջ բոլորը տեսնում ենք, որ որևիցե բան, բացի նրանից, որ արտակարգ դրությունը հայտարարված, իրականում որևիցե բան, ասենք արտակարգ դրությանը համաշունչ չէ։ Բացի այն, որ ոստիկանները կարող են, հա, չեն թողում, ասենք, հարսանեկներ, ուղղակավորություններ եւ այլն, անգամ առանց արտակարգ դրությանը հավանաբար թույլ չեն տա, որտեղ
կարելի ինչ որ օրենքներով դա անել, որ չի կարելի, իրոք բնական ձևով չի կարելի հիվանդության ժամանակ այդպես հավաքները մոտիկ լինել հազուտ համաճարակաբան տեսակետից, բայց արտահայտական դրությունը ունի շատ կարևոր մի հանգամանք, դա այն է, որ չի կարելի թույլ տալ մարդկանց կուտակումներից, իսկ հանրավակը, երթը, բողոքը, դրանք մարդկանց կուտակումները, որոնք իշխանության դեմ, եւ ահա երբ որ տեսնես, որ որևիցե գործողություն չի կատարվում, որը բնորոշ կներ արտահայտական դրության, բայց արտահայտական դրությունը երկարացում է, այստեղ գալիս է սան եզրակացության, որ սա ի կատարյացում զուտ նրա համար, որպեսի դիմադիր արդեն նշեցին քաղաքական ուժերը, որևիցե գործողությունները չկարողանան իրականացնել վարչապետի դեմ, բայց սա էլ իրականությանը չի համապատասխանում, որովհետև եթե, ինչպես ասում են ժողովրդական լեզվով, դանակը հասավ ոսկորին, հավատացեք, որևիցե արտահայտական դրություն չի խանգարելու, ուրեմն, քաղաքական այս կամ այն ուժին կամ մարդկանց խմբին գործողությունը իրականացնել, ՎԿ-ն փաստը տեսնում եք, որոշ ժամանակ առաջ այն Սյունիքում տեղի ունեցած իրադարձությունները, հա, Կապան, Գորիս եւ այլ այդ քաղաքներում, երբ որ բազմամարդ ցույցեր են տեղում, չէ՞, որ արտակարգ դրությունն է, բայց դա չի խանգարում մարդկանց հավաքվելը։ Այսինքն իշխանությունները փորձում են երկարացնել արտակարգ դրությունը, ի դեպ նաեւ Վենետիկից հլա պատասխանը չի եկել այդ կախված հարակվի այդ կախված էլ, որ իմանան ինչ են անում, իսկ առանց դրել մի քիչ ոնց որ թե այդ հարցը ճիշտ է, օրենքով արդեն չեղալ են այդ արարել, արցել անցել է, բայց ամեն դեպքում Վենետիկից պետք է մարդկանիքով թուղթ գա, բայց ամեն դեպքում արտակարգ դրությունը թույլ չի տալիս հանրավակներ ցույցեր բողոքներ, բայց դա չի խանգարում ընդդիմադիր ուժերին, առարկան հասարակական նախաձեռնություններին մարդկանց զանգվածային կուտակումներ իրականացնել եւ նման գործողություններ իրականացնել։ Շատ կար, դանակը հասել է ոսկորին։ Չէ, գիտեք ինչ, նայած բավականին վատ վիճակ է, դա միանշանակ ասեմ, եւ տնտեսական վիճակ է, համաճարական վիճակը ողակելի կախված է նրանից, ինչպես դա կներկայացնես եւ ինչպես դու կկարողանաս դա օգտագործել այս կամ այն ուժի կողմից։ Դուք ընդդիմության մասն եք խոսում։ Եվ ընդդիմության եւ իշխանության, նայած իրենք ինչպես կկարողանան ներկայացնել առաջին հերթին ընդդիմադիր ուժերի կողմից, կկարողանան ճիշտ գրագետ աշխատել, արդյունք կունենան, չեն կարողանա կստանականի չունենք 30 տարվա ընթացքում, երբ որ ընդդիմությունը ոչ մի անգամ հաջողության չի ասել։ Եթե շատ քաղաքական ամփոփում ենք անում, շատ մեկ բառով, հիմա ժամանակը աշխատում է ի վնաս իշխանության, ի օգուտ ընդդիմության, թե հիմա ժամանակ աշխատում է իոկուտ գրագետ աշխատողը։ Ահա։ Էլի քաղաքագիտական պատասխան հնչեց, շնորհակալություն պարոնադելա։ Քաղ տեխնոլոգ Արմեն Բադալյանի հետ էինք այսօր վերլուծում, քննարկում Հայաստանի ներքաղաքական դաշտում առկա իրողությունները։ Շնորհակալություն ձեզ ուշադրության համար։